Պարոն Կարապետյան, ո՞րն է ձեր շարժման և մեր ձևով շարժման օրակարգը, դուք որպես ընդդիմադիր։ Առաջի հարցը կապված էր օրակարգի հետ։ Ճիշտ եք, եկեղեցու դեմ այս պրոցեսները, հարձակումները, դա իշխանության օրակարգն է, և մենք ստիպված ենք արձագանքել այդ օրակարգին։ Բայց նաև սա փորձ է շեղել Հայաստանում տեղի ունեցող իրական խնդիրներից։ Ես ասեմ ձեզ մի քանի խնդիր Հայաստանում, որ կարող է հոդվածների համար գեղեցիկ չհնչի, բայց մեր երկրի համար շատ կարևոր է դա։ Դա առաջինը, ինչպես այսօր մեր հայտարարության մեջ նշեցինք, համատարած աղքատությունն է մեր երկրում, որը ի տարբերություն Վրաստանի վերջի 7 տարվա ընթացքում համարյա չի փոխվել, իսկ Վրաստանում երկու անգամ ձեր երկրորդ քաղաքացիության երկրում երկու անգամ իջել է ծնողների։ Երկու անգամ իջել է Վրաստանում։ Վրաստանում նույն կառավարման, լավ կառավարման արդյունքում Հայաստանում չի իջել 7 տարի պարտքը պետական կրկնապատկվել է, աղքատությունը չի իջել։ Շիրակի մարզը, Լոռվա մարզը, Գեղարքունիքի մարզը, երբ մենք գնում ենք մարզեր և տեսնում ենք ինչ է կատարվում այնտեղ, հետո մի քիչ ծանրացած մարդկանց հաղորդում ենք, ասում են նոր իմացաք, որ այդքան վատ է, նոր իմացանք, որ այդքան վատ է, որ այն աշխատանքը, որ մեզ ցույց են տվել, չկա այդ աշխատանքը, նոր իմացանք։ Երևանում դեռ շարժ կա, բայց օրինակ Սիսիանում, որտեղ գնացել էինք, այդ ուղղակի ես հիշում եմ գյուղի կանանցից մեկը, որ երբ որ պատմեցին խնդիրները, տեսան բոլորիս դեմքը սենց մռայլվում է, ասեցին՝ «Տղա ջան, դու ոնց որ փոշմանելու ես, որ ստեղ ես եկել», որովհետև այդքան խնդրահարույց վիճակ էր ապրուստի հետ կապված։ Փաստորեն լուրջ աշխատանք չի տարվել։ Աշխատանք տարվել է սպասարկող ենթակառուցվածքների վրա, բայց չի տարվել մարդկանց կյանքը ֆինանսապես բարելավելու վրա։ Մենք ասում ենք, որ մարդկանց կյանքը սկզբից պետք է ֆինանսապես բարելավել, հետո ապահովել այդ ենթակառուցվածքը։ Օրակարգը դա է։ Օրակարգը նա է, որ երկրում անգամներով աճել է հատուկ տեսակի նյութերի օգտագործումը, անգամներով, որի արդյունքում անգամներով աճել են հատուկ տեսակի հանցագործությունները։ Չեմ ուզենա շատ ծավալվեմ, բայց 4-5 անգամ աճ կա 7 տարվա ընթացքում։ Այո, սինթետիկ։ Լուրջ խնդիր կա, որը նման է ինչ-որ ինդուստրիայի։ Երրորդ խնդիրը դա Երևանում որակական փոփոխության բացակայությունն է մեր քաղաքում։ Որակական առումով տարածաշրջանային քաղաքները լուրջ տարբերություն ունեն արդեն։ Թբիլիսին փոխվել է։ Թբիլիսին մի քանի քայլ առաջ է մեզանից, մյուս քաղաքները չեմ էլ ուզում համեմատեմ։ Մենք չէ, բայց հնարավորություն ունենք։ Ռուսական, ուկրաինական պատերազմի արդյունքում հայկական բյուջե եկած միլիարդավոր դոլարների ծախսը հայկական կառավարությունը արել է այնպես, որ չկարողանա աղքատության հաղթահարում ապահովի ու որակական տարբերություն տա Երևան քաղաքին։ Որտեղ է ծախսվել այդ միլիարդները։ Վրացիները երկու անգամ աղքատություն են նվազեցրել այդ փողերով։ Մենք ինչ ենք արել։ Ասում են, դուք այդ ցուցիչով եք հաշվել։ Ինչ փոխվել է, ցուցիչը փոխվել է։ Իհարկե, ստատիստիկան նենց մասնագիտություն է, որ հնարավոր է մի քանի տարբերության, մի քանի փոփոխականի տարբեր նշելու դեպքում հնարավոր է ինչ-որ փոփոխություններ լինեն, բայց ասեմ ավելին, աղքատությունը մենք հաշվում ենք 64,000, եկեք ձեզ ցուցիչը ասեմ, դուք որոշեք, 64,000-ից քիչ ով ամսական գումար է ստանում։ 18 թվից մինչև հիմա աղքատությունը Հայաստանում 2.5% էլ չի իջել։ Պատկերացրեք, ինչքան է 64,000-ից թանկացել երկրում կյանքը։ Աղքատությունը փաստացի աճել է մեր երկրում։ Ու դա կույր պետք է լինես, որ գնաս գյուղեր չտեսնես էդի։ Օրակարգներ շատ կան երկրում։ Դրա համար զարմանալի է, թե ինչ օրակարգի վրա են իրանք աշխատում։ Մենք ներկայացնելու ենք, ներկայացնում ենք և ամեն օր ներկայացնելու ենք դա։ Ինչ վերաբերվում է տաքսի վարելուն։ Տաքսի վարելու միտքը իմ ու Սարգիս Կարապետյանի զրույցի արդյունքում է եղել, երբ մենք ուզում էինք պատկասթներից մեկը տաքսու մեջ անեինք վարորդի հետ։ Հետո ժամանակի ընթացքում փոխվեց և փորձեցինք մարդկանց հետ տետատետ շփվել ու վստահեցնում եմ, որ իրական մարդիկ են մերում գնում, մոտենում են, հրավիրում են, մարդիկ գալիս են, ամեն երկրորդը համաձայնվում է։ շատ ցանկալի կլինի, հետագայում կփորձեմ, իշխանական հայացքների տեր մարդկանց համար էլ մասիվից հանեմ բան, ոնց որ տանեմ Բանգլադեշ, ընթացքում խոսենք։ Մի հոգի հանդիպել է, համոզել ենք, որ նստի, ինքը ուզում էր, աղջիկը ոնց որ համաձայն չէր, բայց որ նստեր, շատ հետաքրքիր զրույց կլիներ, որովհետև շատ լավ տպավորություն ստացանք առաջ։ Չէ, այդ ստիլի մարդ չէր, մի քիչ ավելի։ Երկխոսության։